Մետրոն կառուցելու ժամանակ ընդհանրապես խորշեր է կառուցելուց, նրանց այդ բետոնապատման եւ մայրապատման մեջ դատարկություն է մնում միշտ, դա պետք է լսվի։ Ինչո՞ւ պետք է լսվի։ Այդ արանքը, այդ բետոնի այդ կաղապարն է, չէ՞, եւ այս էլ մայրապարը, նրա մեջ դատարկություն է միշտ առաջանում, երբ որ անցնում ես, ընդունված է դա։ Նա պետք է սրսկվի, լսվի ինչ-որ գրունտով բանում, որ դատարկություն չլի։ Եթե մայրապարները կարծրապարներ են, էլի ցավը քիչ է, բայց եթե այնպիսի փխրուն ապարան ինչպես մերն է, մեր կենտրոնն է, նա քանդվում է։ Այ հիմա այդ կաղապարի և մայրապարների մեջ դատարկություն է, առելի քանակություն, հազարավոր կուբամետրեր են իմ հաշվարկով։ Ու ինչքան ժամանակից է վտանգ? 30 տարի է մետրոն աշխատում։ Չէ, ինչքան ժամանակից է վտանգ ավելի ահագնանում։ Այսօր այս վարկանին կազմում եմ ինտերնետ, ես ամբերում եմ։ Ես մի քանի տարաջ Մյունխենում էի, Ալպերանը զողանքներ էին։ Մյունխենում հավաքվելուժան, ես այդ հարցը նրանց տվեցի, նրանց մտել էր կատարի։ Ասի, ձեզ մոտ այսօր կարող է դա պատահել։ Նրանք զարմաց, ասի, մի զարմացեք, ես իմ մասին եմ մտածում։ Այ հիմի էլ կարող է հեռախոսով ասել, որ ի՞նչ տեղը փուլ եկավ։ Հիմա հենց այս վարկանի և առելի վնասի, որտեղ հազարավոր խորանարդ մետր է, խաղալիք չի։